Տեսնենք ինչ կա աշխարհում Աֆղանստանի մայրաքաղաքում մահապարտահաբեկիչը պայթեցրել է իրեն հոզ բազմության մեջ Ռուսաստանի դեսպանատան մոտ նախնական տվյալով շուրջ 2 տասնյակ զոհ կա ու բազմաթիվ վիրավորներ միջազգային լրատվամիջոցները գրում են որ մահապարտը ռումբը պայթեցրել է այն պահին երբ ռուս դիվանագետը դուրս է եկել շենքից տվյալներ կան որ զոհերի թվում դիվանագետներ կան Մոսկվան կատարվածը ահաբեկչություն է որակել